NATO-ի եւ Մոսկվայի վտանգավոր հարաբերություններն ավելի քան 5 ժամ քննարկել են Դաշինքի գլխավոր քարտուղարն ու Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալը։ NATO-Ռուսաստան վերջին հանդիպումից 2 տարի է անցել։ Յենս Ստոլտենբերգն ու Ալեքսանդր Գրուշկոն հանդիպել են NATO-ի Բրյուսելյան գրասենյակում։ Բարեկամաբար ողջունել են, լուսանկարվել։ Հետո երկար միջանցքով քայլել դեպի բանակցությունների սենյակ։ Փակ բանակցություններից հետո ռուսական պատվիրակությունը հեռացել է NATO-ի գրասենյակից, իսկ Ստոլտենբերգը պատասխանել է լրագրողների հարցերին։ Ծանր, բարդ, բայց կառուցողական, այսպես է անվանել ռուսների հետ բանակցությունները Դաշինքի գլխավոր քարտուղարը։ Ստոլտենբերգն ասել է, որ երկխոսությունը հատկապես հիմա անհրաժեշտ է, քանի որ վտանգված է Եվրոպայի ու Ուկրաինայի անվտանգությունը, հենց անվտանգության մասին էլ բանակցել են։ Ստոլտենբերգի խոսքից պարզ է դառնում, հատկապես Ուկրաինայի ՆԱՏՕ-ին հնարավոր անդամակցելու հարցը շատ լուրջ է դրված եղել բանակցությունների սեղանին։ Ուկրաինան կանդամակցի Դաշինքին, երբ ՆԱՏՕ-ի անդամ 30 երկրները եւ ինքը Ուկրաինան համոզված կլինեն, որ Կիևը պատրաստ է դրան, ասել է Ստոլտենբերգը։ On membership and on NATO's open door. Ինչ վերաբերվում է անդամակցությանը, ՆԱՏՕ-ի դռները բաց են բոլոր երկրների համար։ Յուրաքանչյուր պետություն եւ ազգ ինքը կարող է ընտրել իր ճանապարհը։ Սա ամրագրված է եվրոպական կանոնադրության մեջ։ Միայն Ուկրաինան եւ Դաշինքի 30 անդամները կարող են որոշել, երբ է պատրաստ Ուկրաինան անդամակցել ՆԱՏՕ-ին։ Դաշնակիցները կօգնեն Ուկրաինային կերտել իր սեփական ուղին։ Եվ ուրեմն ուկրաինական ուղին կերտելու համար է ՆԱՏՕ-ն զենք զինամթերք ուղարկում այնտեղ ու լարվածություն առաջացնում տարածաշրջանում, հետաքրքրվում է Ռոսիա 1-ի լրագրողը։ Ստոլտենբերգը ռուս լրագրողին հիշեցնում է 2014 թվականը, երբ նրա խոսքով Մոսկվան օկուպացրեց Ուկրաինայի մի մասը։ Ուկրաինան ինքնիշխան երկիր է, իրավունք ունի ինքնապաշտպանվել։ Ուկրաինան սպառնալիք չի ներկայացնում Ռուսաստանի համար։ Ռուսաստանը տարածաշրջանի ամենամեծ երկիրն է համարվում, միջուկային պետություն է։ Հիշեցնենք, որ դեռ 2014-ին Ռուսաստանը օկուպացրել է Ուկրաինայի մի մասը ու շարունակում է այդ օկուպացիան։ Կարծում եմ, իրավիճակը հակառակն է, Ռուսաստանն է ագրեսորը, եւ այս ճգնաժամը ստեղծել է Ռուսաստանը, եւ շատ կարեւոր է, որ Ռուսաստանը դեէսկալացիայի գնա։ Դեեսկալացիայի գնալու համար կողմերը որոշել են շուտով կրկին վերաբացել գրասենյակները Մոսկվայում ու Բրյուսելում, մի քիչ կարգավորել դիվանագիտական հարաբերությունները։ Նախորդ արևելցին է Ռուսաստանը փակել ՆԱՏՕ-ի գրասենյակը։ Ստոլտենբերգը հիշեցրել է Մոսկվային, ՆԱՏՕ-ն ոչ թե ագրեսիվ, այլ ժողովրդավարական արժեքների վրա հիմնված կառույց է, որը օգնում է իր անդամներին պահել իրենց անվտանգությունը։ Մենք երբեք չենք ստիպում որևէ պետության մտնել Դաշինք։ Ուստի ասել, թե ՆԱՏՕ-ի ընդլայնումը ագրեսիվ է, միանգամայն ճիշտ չէ։ ՆԱՏՕ-ն ամբողջովին հիմնված է Եվրոպայում ժողովրդավարության եւ ազատության վրա։ Երկրները գալիս են ՆԱՏՕ, որովհետեւ ուզում են անդամ դառնալ պաշտպանող կառույցի, որ պաշտպանեն իրենց անվտանգությունը։ Ըստ էության Ստոլտենբերգը պատասխանել է Կրեմլին, այսօր Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակն ասել է, ՆԱՏՕ-ն ոչ թե զարգացման ինստիտուտ է, այլ արճակատման գործիք։ Հասմիկ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։